Հայր մեր, որ երկինս ես սուրբ եղիցի անուն քո, եկես է արքայություն քո, եղիցին կան քո, որպես երկինս և երկրի, ըսած մեր հանապազորդ տուն մեզ այսօր, և թող մեր սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն ալպրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն և զորություն և փառք ավիտյանս ամեն, հոգվոց նամուծելոց Քրիստոս ասված, Արահանգից և ողորմություն և մեծ մեղավորած շտորյան ստողություն հանցանած, և ևս վարորդյանս Տեր աղաջեսուկ վազնամության հոգույն աղաջեսուկ սպրկիչը մեր Քրիստոս, ձիսան թարտացնդասս է և մեծ կեցուս է շտորի ողորմության յուրով, ամենակար Տեր ասված մեր կեցո և ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի աստուծո, անոխակալ և բարեկուտ, գթակ ու արարչական սիրովը դիոքի սանգուցյալ ծառայից քոց, եվս առավել տրիշյա, նվիրյալ զավակին ազգի սայոց հովիկ Մելիքսետյանին, հիշյա հավուր մեծի գալստյան արքայության քոտեր, արարժանի ողորմության, կապության և թողության մեղած ոտքով։ Թող Տերը օրհնի մեզ և իր հոգուն խաղաղություն, հանգստություն բերի և Տիրոջ անարատ աչը և պատվական խաչը մեզ բոլորիս համար օրհնություն բերի, Աստված օրհնի ամենքիդ, ամեն։ Հիմա կխնդրեմ, որպեսզի յուրաքանչյուրը ձեր մոմերը վառեք, իր հոգու հանգստյան համար աղոթք բարձրացնեք։ Ամեն։ Ուշագիր կա, որը հետո մի ժամ հետո տեղափոխվի ակումբի միջանց, ով ուզում աստեղ, ով ուզում անդեղ կարող են գրառումներ անել և կամաց գնանք ծառատունք ունենք անելու ի նշանավորումն այսօրվա, գնանք շարունակենք ծառատունք անենք և կամաց գնանք դեպի ակումբ։ Ստեղ։ Thank you.
Ահերը վրա։ Չէ իր եղել։ Ari Roycan. Al. Arı saçıyız. Kuyruklu bırakır o çıtır kalmış. Hocam muhabbeti vermeli, telefonu ver. Vermeli, varsa işte glavatlı startıyor. Ամեն գալուց պետք է ջրեք։ Այն կողմից լցրու։ Ծառի վրա չէ, քոթինից։ Շուղերես գուշ չկոտրես տղա ջան։ Այդ են ծառի, արի էշտում։ Քոթ անեն ու դուրը։ Աշել մեջ է։ Ավարտակից բաղը մեզ է տղա։ Լիս, լավի պտի լսնես։ Papa. Ամեցի։ Հայ խաղով ուղի։ Հոջա տեղը քիչես որ է ծառը։ Հա։ Այն կողմից։ Այնքը Հովիկ Մելիքսեչյանն է։ Հա, դյուրացու։ Իջակը պատկերացրեք։
Դերն է, արիք է, ես կամար եմ վապում։ Չէ, ելնելու է, բայց հետ ձևով չէ էլի։ Ուրեմն Բայ դա էլի Սիրելի ներկաներ, խնդրում եմ ոտքի կանգնեք։ Մեր միջոցառումը սկսենք աղոթքով եւ օրհնության խոսքով։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, Եղիցին կան քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազորդ տուր մեզ այսօր, եւ թող մեզ պատիս մեր որպես եւ մեր թողունք մերոց պարտաբանած, եւ ի տանիրս մեզ իփորձություն ալփրկյաց մեզ իչարեն, Զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, ըստ գործս ձեռած մերոց ուղիղ առայր մեզներ եւ ըստ գործս ձեռած մերոց հաջողիան մեզ ամեն։ Ըստեղ։ Հարգարժան պարոն համայնքապետ, Հայաստանի Հանրապետության պետական այրեր, սիրելի հյուրեր եւ շատ սիրելի լոռեցիներ։ Ուրեմն այսօր մենք միասին մասնակցում ենք մի գեղեցիկ միջոցառմանը, որը նվիրված է Հովիկ Մելիքսեթյանի ծննդյան 90-ամյակին։ Սիրելիներս, ես շատ չեմ երկար խոսելու, պարզապես իմ այս խոսքը, օրհնության խոսքը պետք է կառուցեմ։ Հարգարժան հանդիսատես, մեծարգո հյուրեր, կանչն այս արարողության մեծ խորհուրդ ունի եւ հավաքվել ենք այդ առաքելությամբ։ Ողջունում եմ այս միջոցառման մասնակիցներին, ազգային ժողովի պատգամավորներին, ակադեմիային եւ Երևանի պետական համալսարանի գիտնականներին, դասախոսներին, ինչպես նաեւ Հովիկ Մելիքսեթյանի ընկերներին, ուսանողներին եւ այս միջոցառման նախաձեռնությունն իրականացնող Հովիկ Մելիքսեթյանի որդու Արմեն Մելիքսեթյանի ընկերներին, համադասարանցիներին, համակուրսեցիներին եւ բոլոր ներկա գտնվողներին։ Հավաքվել ենք այսօր նշելու համագյուղացի Հովիկ Ուխտանեսի Մելիքսեթյանի ծննդյան հոբելյանական 90-ամյակի տարելիցը արժանավայել նշելու առիթով։ Մարդ անհատականության համար, հավանաբար, շատ կարևոր է երկիր մոլորակի այն կետը, որ կոչվում է ծննդավայր, որ կոչվում է շնորհ գյուղ։ Ողջույն հարգելի ժողովուրդ, նախ շնորհավորում եմ Հովիկ Մելիքսեթյանի 90-ամյակի կապակցությամբ եւ խոնարհվում, որպեսզի սերունդ է կրտե, դաստիարակե եւ մատուցում է նույն ձևետ կրթությունը։ Նորից խորհրդի շնորհակալություն եմ հայտնում։ Ես կուզենայի մի փոքր ներկայացնել մահապարտների արձիվ 30 մեր ջոկատով, որից ստացել եմ փոխգնդավետի կոչում։ Այսօր հարգելի պատճառներով
մեր հրամանատարը ներկա չի գտնվել, քանի որ խնդիրների առաջ կանգնած վիրավորում ուզենայի կարդալ Մահաբարտ արձիվ 30 Հարարատ Ջոգադի հրամանատար Վարազդատ Մկրտչյանը շնորհակալագիր է գրել եւ տրվում է շնորհի Հովիկ Մելիքսեթյանի անվան միջնակարգ դպրոցին Հովիկ Մելիքսեթյանի 90-ամյակի կապակցությամբ եւ նաեւ պարգևադրվել է Արմեն Մելիքսեթյանը շքանշանով եւ պատվոգրով Արմեն Մելիքսեթյանը պատերազմի ժամանակ մեծ դերակատարում ունեցավ մեր ջոգադին իր ընկերների հետ միասին ամեն ձև Ցավոք 66-ն էին նրա կյանքի գարունները խորհրդավոր այդ թիվը նրա պարագայում մի լուսավոր հետագիծ էր Շնորհի դպրոց, Երևանի պետական համալսարան, կոմերցիոն շրջկոմներ, կենտկոմ, կրկին համալսարան, պատմության ինստիտուտ, համալսարանում սիրված դասախոս, երկու տարբեր ամբիոնների երկարամյա վարիչ, հետո կրկին վերադարձ դպրոց, իր անունը հավերժող դպրոց։ Գովեստի եւ արժեվորման շատ խոսքեր եմ լսել նրա մասին, բայց կյանքում մեկ անգամ եմ ընդամենը մոտիկից շփվել նրա հետ, անձամբ գնահատել ու հմայվել նրա մարդկային վեհ հատկանիշներով 1993 թե 94 թվականն էր մայիսի 1-ը օրը լավ եմ հիշում քանզի մեր հավաքման առիթը մեկ այլ անվանի շնորհնեցի Արշալուս Գեղամի Մելիքսեթյանի ծննդյան օրն էր մի խումբ շնորհիներ հավաքվել էին ջրին իրակալի տիտղոսը նվաճած շնորհնեցի Մարտին Արամիոսյանի Դալմայի այգիներում գտնվող այգետնակում ինձ այնտեղ հրավիրեց Ալբերտ Իշխանի Փարսադանյանը եւ այնտեղ էին նաեւ Գարնիկ Սմբատի Շահկյանը, Վլադիմիր Արմենակի Պատվանգիչների թեկնածու դոցենտ, ակադեմիայի թղթակից անդամ Բաբկեն Հարությունյանին, պրոֆեսոր Պետրոս Հովանիսյանին, Հայրապետ Մարգարյանին, Արտակ Մովսյանին, որոնք այսօր դժբախտաբար մեր հետ չեն։ Նրանք իսկապես արժևորեցին մեծ մտավորականի գիտական վաստակը։ Ես ուզում եմ նշել իսկապես Հովիկ Մելիքսեթյանը յուրահատուկ անձնավորություն էր, իր բարի անսահման բարի բնավորությամբ հանդերձ, նա ազնիվ էր, մեծ ազնվություն կար նրա մեջ և մարդասիրություն, միաժամանակ նվիրվածություն իր գործին, անսահման նվիրվածություն։ Նա երբ եկավ պատմության ֆակուլտետ, նա 1962 թվականից աշխատել էր պատմության ֆակուլտետում, շուրջ 4 տասնամյակ այս եկավ որպես ավագ դասախոս դոցենտ, իսկ ապա 1985 թվականից պրոֆեսոր և ամբիոնի վարիչ 88 թվականի սկզբից հիշենք ԽՍՀՄ պատմության, իսկ ապա նոր և նորագույն պատմության ամբիոնի վարիչ մինչև իր կյանքի վերջը։ Նա իր ամբողջ աշխատած տարիներին իսկապես մնայուն հետք թողեց, լուսավոր հետք պատմության ֆակուլտետում, նրա բոլոր սաների սրտում։ Այսօր էլ նրա սաների շատերը աշխատում են հասարակական քաղաքական կյանքի տարբեր ոլորտներում, բայց միշտ կարոտով ու յուրահատուկ թափիծով են հիշում Մելիքսեթյան Հովիկ Մարտուն, մեծատարով Մարտուն, գիտնականին, տաղանդավոր գիտնականին։ Ես նշեմ, որ նրա գիտական վաստակը իսկապես բավականին մեծ է։ Հիշենք ցեղասպանության թեմայով նրա առանձին ուսումնասիրությունները, արևմտահայության բռնագաղթ և հայրենադարձություն, խորհրդային Հայաստան, արդեն հայրենադարձությունը, առաջին աշխատություն նրա, որ լույս տեսավ 1975 թվականին։ Առավոտ լուսոյ, առավոտ այսջինջ, ջինջ, ինչպես արձունք ու ինչպես նաև մի լուսե երազ, ասում եմ ես ձեզ, բարև, այսօր մենք հավաքվել ենք արժանավայել նշելու համագյուղացի երջանկահիշատակ Հովիկ Ուխտանեսի Մելիքսեթյանի 90-ամյա հոբելյանը, այս կանչը պապենական կարոտների, իմաստության, հայրենապաշտության մեծ խորհուրդ ունի։ Եթեմական մեր գյուղը բնության և այ մարդու տարավոր դաշնություն է, լի հինի հիշատակություններով և նորի պաշտամունքով։
Մանկան պես պարզ է, մեծի պես ավանդախորուրդ մեր գյուղը։ Շրջապատված անտառածածկ ու բարձրագագաթ լեռներով շնովի համայնապատկերը հեռվից նման է թևատարած արծվի։ Հյուրընկալու արարով է շնողնեցին, ուսումնատենչ ու անիմաց։ Աշխարհը մեծ, շեները շատ, ոչ մեկը քո հագը չունի։ Թափանցիկ ծեք հուր մթնշաղ, ոչ մեկը քո տակը չունի։ Անտառներդ գանգուր վարսեր, երկինքդ քող կապտաճերմակ։ Արեգակը գլխիդ պսակ, ոչ մեկը քո թագը չունի։ Մի ուրիշ տեղ միրգը այսպես արեգակի պագը չունի։ Ուրիշ ծաղի քո գուգութակ ակաչիթով չանքը չունի։ Երբ հապում են հեռուների ճամփաները գալիս եմ քեզ, մոր գրկի պես հանգստաբեր ուրիշ անկյուն կյանքս չունի։ Բախտավոր եմ ես, իմ գյուղ, իմ ոստան, որ զավակն եմ քո, հինավուրց այս տան, որին են ցոտքերն այս արավոտի, որին է բուրմունքն այս ցորեն հացի, մեր գյուղ կպած դրան կատարի, ծիրանի ծուխն իր խարանեն շութի։ Այսօր ոչ մի գործ, այսօր մեր հովիկը դոկտորական է պաշտպանում և բոլորս այնտեղ ենք ակադեմիայում։ Հնչում է բարեկամեիցս մեկի ձայնը հեռախոսով։ Կարծում էի, որ իմ անհետանալը աննկատ կմնա։ Չստացվեց։ Համալսարանում իմ շատ սիրելի դասախոսներ Գարիկ Հարությունյանն ու Հայրապետ Պետրոսյանը տնօրինեցին իմ օրը և ես հայտնվեցի ոչ միայն ակադեմիայում, այլև դոկտորական խրճույթի սեղանի շուրջ։ Եվ այնտեղ էր, որ ես տեսա Հովիկ Մելիսեցյանին իր կուրսեցներով և շրջապատված։ Գրեթե բոլորը դոկտորներ, պրոֆեսորներ, ինչ ջերմմթնոլորտ, ինչ անկեղծ ուրախություն։ Հովիկի ոչ հասակակիցներիս համար բացվեց փառահեղ ներդաշնակ մի կուրս, ուր Հովիկը սիրվել է խելոք ու ամենակրտսեր երեխայի նման։ Ինչ գորովագոտ հայացքներ, ուրախությունն անհապ, ջերմությունն անսպար։ Համոզված եմ, իրոք մարդն է նկատմամբ վերաբերմունք ստեղծողը։ Բարության բարձակված դիտքերը բարության բեռնավորված է վերադառնում տիրոջը։ Հետո այն միտքս կթուկը թաթվում է։ Աչքիս առաջ խոյացածը խաչքար է, հայկական վարդագույնից, ընտրանի քանդակ։ Զուսպ, սարը, իրենց կենսագրություններով հավերժորեն դրած քարերի հարևանությամբ։ Ներիր, տխրությունը մտնում է մարդու արյան բջիջների մեջ և այլևս դուրս չի գալիս։ Գոնե որդիք մնար։ Ներիր, իմ լավ Հովիկ, իմ փնտրած պայծառ զրույցը չի ստացվում։ Ներիր։ Սիրել եմ պատմություն